Շաչկուսել Նիկոլ Փաշինյան Սիրելի ժողովուրդ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ Վերջին տարիներին տարբեր ամբիոններից և հեղինակավոր անձանց կողմից հնչած գնահատականը թե սերժանտական իշխանությունը Հայաստանում իրականացնում է սպիտակ ցեղասպանություն ևս մեկ անգամ հիմնավորվեց։ Միացյալ Ազգերի կազմակերպության բանաձևերում ցեղասպանություն երևույթի մի քանի սահմանումներ կան։ Դրանցից մեկի համաձայն ցեղասպանություն է համարվում խմբի համար այնպիսի կենսապայմանների ստեղծումը, որի նպատակը նրանց լիակատար կամ մասնակի ֆիզիկական ոչնչացումն է։ Սերժ Սարգսյանը և նրա ղեկավարած հանցավոր խմբավորումը ըստ էության հենց սա են իրականացնում Հայաստանում և մարդկանց այն խումբը, որոնց ուզում է ոչնչացնել սերժանտական հանձախումբը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, այն քաղաքացիները, որին սահմանադրությամբ վերապահված է բարձրագույն իշխանության դերակատարում։ Մայիսի 6-ի ընտրություններում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ցեղասպանության մասին պնդումը կոնկրետ ապացույց ստացավ։ Մտեք ամեն բակ, ամեն տուն, ամեն ընտանիք և կտեսնեք, որ մարդիկ իրենց ներսում համատարած զզվանք ու ատելություն են տածում Սերժ Սարգսյանի իշխանության նկատմամբ։ Բայց ընտրությունների արդյունքում Հայաստանի համար միայն ու միայն ձախողումներ ապահովված այդ իշխանությունը ստանում է ավելի մեծ խորհրդարանական մեծամասնություն, քան ուներ նախկինում։ Ինչ է սա նշանակում։ Ընդամենը մեկ բան։ Մարդիկ Հայաստանում ընտրություն կատարում են ոչ թե սեփական ընկալումների, զգացողությունների, գիտակցության և վերլուծության արդյունքում, այլ վարչական, ուժային, ֆինանսական թելադրանքի ներքո։ Սերժ Սարգսյանի իշխանությունը մարդու մեջ սպանում, ոչնչացնում է քաղաքացուն և երևույթը, որ այսօր տեղի է ունենում Հայաստանում, միանշանակ և աներկբա կարելի է անվանել քաղաքացիական ցեղասպանություն։ Սերժանտական իշխանությունը հետևողականորեն աշխատում է Հայաստանի քաղաքացու ինստիտուտը ոչնչացնելու, քաղաքացուն հնազանդ հպատակ և հղու կամակատար դարձնելու ուղղությամբ և պետք է խոստովանել, որ այս հարցում ունի տպավորիչ հաջողություններ։ Մայիսի 6-ի ընտրությունների օրը Երևանում շրջելիս սկսեցի մտածել, որ եթե 20-րդ դարասկզբին Նիժնի Նովգորոդի ավտոմոբիլաշինական գործարանը արտադրելիս լիներ գազել միկրոավտոբուսներ, երիտ թուրքերը հայոց ցեղասպանության զոհերին դեռ զոր կքշեին գազելներով։ Ընտրական տեղամասերը մինորորյա դեռ զոր են դարձել քաղաքացու համար։ Ընտրությունների օրը մի նորօրինակ ապրիլի 24 և եթե մինչև մայիսի 6-ը խոսում էին նպիկական Օսպենցիմի մասին, հիմա արդեն կարող ենք արձանագրել, որ Հայաստանն է վերածվում քոչարանասերժական Օսպենցիմի և այդ Օսպենցիմի ազատագրումը շարունակում է մնալ մեր ամենահարատապ քաղաքական խնդիրը։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, այնուամենայնիվ մենք այստեղ չենք հավաքվել քաղաքացիական կոտորածիկ թեմայով ողջ անելու։ Երևանի թիվ 7 ընտրատարածքում աշխատող իմ թիմի ներկայացուցիչները մայիսի 7-ի լուսաբացին ընտրական տեղամասերը լքել են հպարտության զգացումով, որովհետև նպիկական Օսպենցիմում գտնվել է 9099 քաղաքացի, որ քվեարկել է իմ օգտին։ 9099 քաղաքացի պարտիզանական կռիվ է տվել լպիկական Օսպենցիմում ու հասկանալու համար, թե ինչ է դա նշանակում, դուք պետք է տեսնեիք Օսպենցիմի կատարածուների դեմքերը ընտրական տեղամասերում քվեաթերթիկները հաշվելիս։ Հայաստանի Հանրապետությունում գտնվել է 106,000 քաղաքացի, որ քվեարկել է Հայ ազգային կոնգրեսի օգտին։ Այս մարդիկ
Arge Zafare, Lilo Kanzo. Als Martik, als Hapartka Katinera, ein Feminen, Horibara Karusvelue, Azad Yevjani Kayastana. Als Martik, als Katinera, ein Banaknen, Borasatagrelue Hayastana. Մենք ազատագրելու ենք Քոչարնասերժանտական Օսվենցիմներում երևարված մեր եղբայրներին ու քույրերին, նրանց հպարտություն եւ հավատքներ շնչելու։ Ես ձեզ կոչ եմ անում, մեզ կոչ եմ անում չտրվել երևարված մեր եղբայրներին ու քույրերին, Հայաստանի Հանրապետության երևարված քաղաքացիներին անարգանչությունին գամելու գայթակղությանը, որովհետև գերվածներին ոչ թե փնովում են, այլ նրանց ազատագրելուն ուղղված գործողություններ են պլանավորում։ Եվ այսօր այստեղ հիմա ազատության հրապարակի այս բարձր հարթակից եւ ուզում եմ ուղերձվել նրանց սերժանտական Օսվենցիմի գերիալներին։ Մենք սիրում ենք ձեզ, մենք պարտավորություն ունենք ձեր առաջ ու մենք կատարելու ենք այդ պարտավորությունը ձեզ իշխանություն ձևավորելու, ազատություն շնորհելու պարտավորությունը եւ մեր երեխաները, ձեր երեխաները ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Հանուն այդ Հայաստանի մղվող պայքարում մենք չի կանգնեցնի ոչինչ։ Մենք պայքարելու ենք մինչև վերջ, մենք խորտակելու ենք ձեզ գերեվարած պարիսպները, մենք հաստատելու ենք ժողովրդի իշխանություն եւ ժողովրդի իշխանությունը հաստատած ենք պահելու դարեդար որպես ժառանգություն մեր զավակներին, մեր թոռներին, մեր սերունդներին։ Եվ այնուամենայնիվ անդրադառնամ նաեւ ընթացիկ քաղաքական իրավիճակին։ Հայ ազգային կոնգրեսի խմբակցությունը այո պետք է գնա խորհրդարան եւ խորհրդարանական պայքար մղի, ամենօրյա պայքար քաղաքական իրավիճակի փոփոխության համար։ Հեղափոխությունը, քաղաքացիական հեղափոխությունը, որ շարունակում է լինել մեր հիմնական նպատակը, նոր եռանդ, նորավյուն, նոր մոտեցումներ ու հարթակների կարիք ունի եւ խորհրդարանական հնարավորությունները պետք է ծառայեցվեն հեղափոխության նպատակներին։ Ազատության հրապարակը նոր շարժիչ եւ մոտիվացիա է ստանում իդեմս Հայ ազգային կոնգրեսի խորհրդարանական խմբակցության եւ նրա բոլոր հնարավորությունները պետք է ծառայեցվեն քաղաքացիական հեղափոխության նպատակներին։ Հայ ազգային կոնգրեսի խորհրդարանական խմբակցությունը պետք է աշխատի խորհրդարանում, պետք է Հայաստանի քաղաքացիներին ու Հայաստանի սահմանադրությանը պաշտպանի խորհրդարանում եւ պիտի դառնային ոգեշնչման աղբյուրը, որ Հայաստանի Հանրապետության 100,000-ավոր քաղաքացիների դուրս կբերի ազատության հրապարակ եւ սերժանտական իշխանության նորորյա ապրիլի 24-ները մինչ որ պահի, մինչ որ կետի մենք պետք է վերածենք նորորյա մայիսի 8-երի եւ պետք է հաղթանակի քոչարի պարենք սերժանտական ռեստագի Բագրամյան 26-ի պատերի տակ։ Ես անձամբ Նիկոլ Փաշինյանս հպարտությամբ ու նվիրովով ընդունելու եմ Հայաստանի Հանրապետության ազատասեր քաղաքացիների Հայ ազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից ինձ տրված պատգամավորական մանդատը եւ Հայաստանի Հանրապետության խորհրդարանում իմ գործունեությունը վերածելու եմ կոնկրետ քաղաքական արդյունքի, կոնկրետ ազատության, կոնկրետ հպարտության, կոնկրետ հավատի։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ես ուզում եմ նաև բոլորիդ անունից, իմ անունից երախտագիտություն եւ շնորհակալություն հայտնել այն գործիչներին, ովքեր որպես Հայ ազգային կոնգրեսի թեկնածուներ մասնակցեցին խորհրդարանական ընտրություններին մեծամասնական ընտրակարգով առաջադրվելով ազգային ժողովի պատգամավորի թեկնածու։ Այդ մարդիկ գիտակցում էին, որ իրենց անձը դնում են զոհասեղանին,
այդ մարդիկ գիտակցում էին, որ իրենց անձը, իրենց հարազատներին ու մերձավորներին դնում են հարվածի տակ, եւ այնուամենայնիվ գնացին նման քայլի ու դաժան անհավասար պայքարի մտան քրյա օլիգարխիկ համակարգի դեմ։ Ես խնդրում եմ ծափարել, բուրըն եւ երկարատև ծափարել սիրելի այդ մարդկանց մեծամասնական մեր տեխնատուներին։ Ջայանե Արուստամյան, Վլադիմիր Կարապետյան, Մանուել Գասպարյան, Արամ Մանուկյան, Հովանես Հովանիսյան, Ավետ Պողոսյան, Վահագն Խաչատրյան, Լևոն Զուրաբյան, Սարիբեկ Սուչասյան, Արշակ Բանուչյան, Տիգրան Տեր-Պետրոսյան, Մանուշակ Պետրոսյան, Ռազմիկ Պետրոսյան, Մկրտիչ Սափեյան, Գևորգ Գևորգյան, Գագիկ Ներսիսյան, Ռազմիկ Թևոնյան, Սարգիս Քոչարյան, Մերուժան Աբրահամյան, Սեդրակ Հովանիսյան, Վարդան Ջանգիրյան, Սպարտակ Ջիվանյան, Սասուն Միքայելյան, Լևիկ Խաչատրյան, Գուրգեն Եղիազարյան, Վահագն Մարտիրոսյան, Աշոտ Մանուկյան, Սարգիս Թամազյան, Նայիրի Արոյան, Շալիկո Զորյան, Մուրադ Գրիգորյան, Պետրոս Մակեյան, Վարազդատ Վարդազարյան, Դավիթ Մաթևոսյան, Ավետիք Ավետիսյան, Սպարտակ Հարությունյան։ Այս մարդիկ Հայ ազգային կոնգրեսի մեծամասնական տեխնացուները ավելի քան 185,000 քվեր ստացել անցած ընտրությունների ընթացքում եւ այս ցուցանիշը արժանի է մեծագույն հարգանքի։ Ես ուզում եմ, որ մենք ծափահարենք նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր ընդգրկված են Հայ ազգային կոնգրեսի համամասնական ցուցակում։ Ծափահարենք, բուրըն ծափահարենք բոլոր այն մարդկանց, ովքեր որպես Հայ ազգային կոնգրեսի կամ նրա մեծամասնական տեխնացուների վստահված անձինք երկու տանջալիր օր անցկացրին ընտրական տեղամասերում եւ այնտեղից հեռացան սկզբունքներին հավատարիմ լինելու անզուգական զգացողությամբ։ Ես սիրում եմ բոլոր այդ մարդկանց եւ ինձ պարտավորված եմ զգում նրանցից յուրաքանչյուրի առաջ։ Եվ ամենակարևորը, ծափահարենք բոլոր այն մարդկանց, ովքեր իհեճուկս սպառնալիքների, իհեճուկս Օսվենցիմյան մթնոլորտի մայիսի 6-ին քվեարկել են Հայ ազգային կոնգրեսի օգտին։ Շնորհակալ ենք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի։ Շնորհակալ ենք ու պարտավորված եւ հավատարիմ ենք պարտավորությունը մինչև վերջ կատարելու մեր առաքելությանը։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե հայկական հեղափոխությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցեն մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում։